Առաջի խաղակեսը ստացվում էր բանալիքս։ Պրեսինգն էլ ստացվում, փոխանցումներով կոմբինացիոն խաղն էլ ստացվում, գոլային պայերին ստեղծում, գոլեր խփեցինք։ Երկրորդ խաղակեսը կարգապահությունը կորավ, անհատական խաղը չարաշահում եղավ մի քիչ, դրա համար երկրորդ խաղը այդքան լավ չստացվեց, աշխատենք շտկել այդ արդյունք մեկ։ Առաջի խաղակեսը այո։ Արդեն վիրահատվել է Լևոն Հայրապետյանը, մեր թիմին, մեր հավաքականի շատ պետական ֆուտբոլիստը, դա աստված շուտ լավանա, վերադառնա։ Դե կարծեմ 6 ամիս է տևում այդ Խաչաձև կոնգրեսը, չգիտեմ։ Չենք հրաժարվել, վաղուց չկա հրաժարվել։ Հա, չէ, այս խաղից հետո արդեն կորոշենք։ Այո, արդեն մենք թիմը պետք է համալրենք 2-3 ֆուտբոլիստերով, որպեսզի ավելի մրցունակ դառնանք։ Այո, եւ տեղի ֆուտբոլիստ, եւ լեգիոներ։